Thank you.
հիշեցան, ասեցին քիչ ենք, բայց ես հիշացրեցի, որ մենք քիչ ենք, բայց մեզ ինչ են ասում։ Հայ! Հայ! Միշտ! Հայ! Միշտ! Հայ! Միշտ! Հայ! Ուրեմն, նաև առաջ ցանկանում եմ մեր ֆորումի օրակարգը ներկայացնել։ Ներկայանամ Հրայր Կոստանյան, հանուն ազգի յուրաքանչյուրից քայլը նախաձեռնության հիմնադիր անդամ ասեմ։ Ինչու ենք ֆորում դրել այս հավաքի անունը, որովհետև բոլորին երևի հայտնի է, որ ֆորում թարգմանաբար հրապարակ է նշանակում, եւ հաշվի առնելով վերջին իրադարձությունները, որոնք տեղի են ունենում Հայաստանի Հանրապետությունում, մենք որոշեցինք, որ հանուն ավանդական հայկական ընտանիքների պետք է ֆորում անցկացնենք հենց ամսի 15-ին նոյեմբերին, որովհետև սրա մեջ սիմվոլիզմ կա։ Դեմոկրատիվ հայրենասերներով մենք թույլ չտվեցինք, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում անցկացվի ֆորում։ Այդ ֆորումի մասին չեմ խոսում, մենք նրանց մասին այսօր չենք խոսելու, նրանց չենք հիշատակելու, հետևաբար անցնենք օրակարգին։ Բացման խոսքը ձեր խոնարհ ծառան կներկայացնի, որից հետո ելույթ կունենա Դավիթ Պետրոսյանը, Դավիթից հետո ելույթ կունենա Արթուրը, մեր երիտասարդ կյանք նախաձեռնության եւ ՀԿ-ի անդամ, ինչից հետո բոլորով կփորձենք յարխուշտապ արել, որպեսի ամբողջ աշխարհը իմանա, որ հայերը կանգնել են ի պաշտպանություն եւ պահպանություն հայկական ավանդական ընտանիքների, բարի կլինի մարտական պահպանության։ Բարից հետո ելույթ կունենա Հայ միաբանության շարժման ներկայացուցիչ Արթուր Բունյացյանը, հետո ելույթ կունենա առորդիների ուխտ կազմակերպության ներկայացուցիչ մեր հարգարժան ընկեր Վարուժը, որից հետո ևս մեկ երկ կլինի, ազգայնական, հայկական, ինչից հետո ևս երկու ելույթ կլինի, ելույթները շատ կարճ են լինելու, հաջորդը ելույթ կունենա Աշոտյան Աշոտը, ժողովրդի ձայն նախաձեռնության անդամ, եւ այսօրվա հավաքը կփակվի հարգելի եւ բոլորիս կողմից ճանաչված ազգային հերոս Պավել Մանուկյանի կողմից ելույթով։ Որպեսի մենք արագացնենք պարի ու երկի մասը, որ ավելի շատ երկենք ու պարենք, այսինքն մեր հաղթանակը այսօր նշենք, միանգամից անցնենք ելույթներին, եւ ձեր թույլատվությամբ ինձ թվում է բոլորդը ծանոթ եք իմ բանավոր խոսքին, եւ որպեսի բացթողումներ չլինեմ, այսօր ես պետք է խախտում կատարեմ եւ խոսքս փոքրինչ շպարգալկա կոչեցյալի միջոցով ձեզ ուղղեմ, որպեսի ոչինչ չմոռանա։ Եվ այսպես իտալացի գրող եւ լեզվաբան Ուգո Ֆոսկոլոն ասել է. «Բնությունը ստեղծելով մարդկանց այնպիսին, ինչպիսին կանք, միևնույն ժամանակ նվիրել է մեզ աշխարհի շատ չարիքներից զերծ մնալու երկու պաշտպանական ինստիտուտ. ընտանիք եւ հայրենիք»։ Այս երկու հասկացողությունները, որոնք ի դեպ ոչ թե մտավոր ընկալման, այլ զգայական զբացմունքային մակարդակի ընկալման ենթակա հասկացողություններ են, մարդու գոյության առաջին իսկ օրվանից ամենակարևոր տեղն է զբաղեցրել մարդկայնության, մարդկության կյանքում։ Ընտանիքը եւ հայրենիքը երկու անբաժան եւ պարտադիր պայմաններ են ինքնության, արժե համակարգի եւ ազգի պահպանության համար։ Այս գիտակցությունը պարտադիր է բոլոր հայերիս համար, քանզի այսօր մենք կանգնած ենք հակամարդկային, հակահայկական արհավիքների դիմաց։ Մենք հայտնվել ենք մի իրավիճակում, երբ մեր դեմ գործում են հայերեն խոսող, սակայն հայկականությունից եւ առհասարակ մարդկայնությունից հեռացած մարդ արարածներ։ Իսկ երբ մարդը կտրում է կապը արարչի, տիեզերքի եւ բանականության հետ, նա գնում է ինքնավոչնչացման, եւ այսօր մի խումբ մարդուկներ, ընտրելով ինքնավոչնչացման ճանապարհը, որոշել են իրենց հակամարդկային արժեհամակարգը, իսկ ավելի ճիշտ կլինի արժեհամակարգի բացակայությունը, որն ունի արհեստական արմատներ եւ համաշխարհային հակամարդկային ուժերի ամենահզոր զենքն է, հակադրել մեզ հայկական, այսինքն մարդկայնության արժեհամակարգին։ Այս զենքի միջոցով փորձում են սպանել մարդու մեջ մարդուն,
քարոզելով ոչ թե հոգու եւ մտքի ազատություն, այլ գոտկատեղից ներքև գտնվող ցանկությունների ազատությունը, հակադրվում են ազգերի մարդկայինության արժեհամակարգին, նպատակ ունենալով իսպար ոչնչացնել ինքնության եւ տարբերությունների անվիճարկելի փաստը։ Նրանց կարծիքով ոչ թե ինքնությունն է որոշում իր ուղղությունների եւ ժամանակների ինչպիսի լինելը, այս ժամանակներն են որոշում մեր ինչպիսի լինելը։ Ինչի հետ մենք այսօր անհամաձայնություն ենք հայտնում։ Քարոզելով կործանարար ճանապարհի ընտրությունը, դրանք փորձում են հարվածել ամենակարևորին մեր ընտանիքներին, որտեղ գեներացվում է եւ դարերով պահպանում են մեր ազգային ինքնությունը եւ արժեհամակարգը։ Սակայն այս մանր մունր մարդուկները, լինելով օտար ոչ մարդկային բարքերի ջատագողներ, մոռանում են, որ սա հայքն է եւ վերջ։ Նրանք խոսելով անձի կամ նեղ խմբակային իրավունքներից, մոռանում են, որ հայքում միշտ գերակայել է մենքի ազգի իրավունքը, այսինքն մեծամասնության իրավունքը, եւ հայքում փոքրամասնությունը կլինի դակերոնական, քաղաքական թե սեռական, չի կարող իր օտարածին բարքերով փոխել մեծամասնության կողնորոշումը, ինքնության գիտակցությունը եւ արժեհամակարգը։ Իսկ ինչու չի կարող, քանզի հայքում միշտ եղել են ու կան ազգայնականներս։ Իսկ ո՞վ է հայ ազգայնականը։ Հայ ազգայնական է նա, ով իր ազգի, հայրենիքի, ոչ պատմական Հայաստանի պատմության մշակույթի նկատմամբ ունի ուժեղ հոգեբանական, զգայական, զգացմունքային կապվածություն։ Ինքնանույնանում է նրանց հետ որպես իր սեփական եսի ինքնության մաս, անկախ իր ծննդավայրից։ Ինչ ասեմ, եթե ամեն բան ասված է եւ ավանդած է բնության եւ մեր նախնիների կողմից, իրականում կարելի է երկար խոսել։ Բոլորս էլ լսել ենք ծառացած խնդիրների մասին, սակայն լսելը մի բան է, իսկ գիտակցել խորությունն ու կարեւորությունը այլ բան։ Այլևս չեմ խոսի խնդիրների, այլ կխոսեմ նշանակության եւ կարեւորության մասին, ավանդական ընտանիքի նշանակության եւ կարեւորության մասին։ Եվ այս առումով շատ կարևոր է, որ բոլորս լինենք ընկալումների միևնույն մակարդակի վրա։ Իսկ ինչը կարող է դա ապահովել, եթե ոչ ինքնության գիտակցությունը։ Ո՞վ ենք մենք։ Այո։ Այս առումով շատ կարևոր է, որ բոլորս լինենք ընկալումների նույն մակարդակի վրա, կրկնում եմ։ Մենք պիտի գիտակցենք, թե ո՞վ ենք մենք, որպեսի հասկանանք մեր հայերիս դերը եւ առաքելությունը այս անարդար աշխարում։ Այո, անարդար, սակայն արդարության գեներացումը եւ վերադարձը կախված է մեզանից, հայերից։ Ասում են, մենք այնպիսին ենք, ինչպիսին իրականությունն է, բայց հակառակն էլ կա։ Իրականությունն այնպիսին է, ինչպիսին մենք ենք։ Իսկ մենք քիչ ենք, այո, սակայն մեզ հայ են ասում։ Իսկ ինչպես պատահեց, որ քիչ լինելով ամբողջ աշխարհով մենք հայանունն է թնդում։ Բացատրեմ։ Մենք միշտ կրել ենք մեկ մեր մեջ մեր մարդկայնության ամենակարևոր եւ դրական ցուցանիշները։ Միշտ արարել ենք, այսինքն ստեղծել ենք, բայց երբեք չենք կանդել, չենք ոչնչացրել։ Ուր էլ հայը ոտք է դնում, այնտեղ ծաղկունք ու զարգացում է սկսում, եւ այս բնութագիրը հայց ամբաժան է արդեն տասնյակ հազարավոր տարիներ։ Բայց կա մի հարց, այդ ինչպես է մեզ հաջողվել դարեր շարունակ դիմադրել քանդողների եւ համառորեն կառուցել, ստեղծել, ստեղծագործել, առարել։ Պատասխանը միանշանակ մեկն է։ Մենք լինելով առաջական ամենաբարձր արժեքի, այսինքն մարդկայնության կրողներ, միշտ ամուր ենք միայն միասին։ Իսկ միասնությունը սկսում է ավանդական ընտանիքից, այսինքն երբ տարբեր տողերի այր եւ կին, շեշտում եմ, այր եւ կին հարատեմության ուխտ են տալիս իրենց տեսակի շարունակելիությունը ապահովելու համար։ Ամուր ավանդական ընտանիքները որպես տոմերի միավորում մեզ հնարավորություն են տվել հարատևելու անգամ պետականության բացակայության ժամանակ, ինչը ապացուցում է, որ ավանդական հայկական ընտանիքը ոչ միայն միասնության, այլև գոյության ամենակարևոր ինստիտուտն է։ Միևնույն ժամանակ, բացի միասնություն եւ հարատևում ապահովող ինստիտուտ լինելուց, ամուր ավանդական հայկական ընտանիքը նաեւ ավելի մեծ ընտանիքի, այսինքն ազգի ինքնության արժեհամակարգի կրողն ու պահապանն է։ Այո, հենց ավանդական ընտանիքներում է սերմանում նախնիների ավանդատ հայկականությունը, այսինքն մարդկայնությունը,
որի հիման վրա է կազմակերպում են հասարակությունն ու հասարակական կապերը, որի հիման վրա է ձևավորվում եւ հարատեվում ազգը։ Հայրս անչափ սիրելով եւ կարեւորելով ընտանիքը, միևնույն ժամանակ ազգայնականություն, այսինքն սեր եւ պատասխանատվության սեփական տեսակի մեծ ընտանիքի հանդեպ ունենալով միշտ իրենց ազգայնական են համարում։ Ազգայնականներին հաճախ փորձում են վարկաբեկել ներկայացնելու որպես ծայրահեղականներ, սակայն հարց է առաջանում. սիրելու ծայրահեղությունը ո՞րն է։ Կամ սիրում ես անվերապահորեն կամ ոչ, այսինքն կամ ազգայնական ես կամ ոչ։ Եվ շատ կարևոր է, որպեսզի մենք նույնականանանք, վերածվենք մենքի, իսկ դրա հիմա դրա համար պիտի լինենք գիտակցության եւ ընկալման նույն մակարդակի վրա։ Պիտի հասկանանք, որ հայ ազգայնական է նա, ով իրեն համարում է ազգի հարատևման եւ զորացման գերագույն նպատակի համար զինվոր եւ արարում է այդ գերական նպատակի համար։ Հայ ազգայնական է նա, ով հասկանում է, որ իր եւ իր ընտանիքի լիարժեք երջանկությունը հնարավոր է միայն հայ ազգատեսակի ընդհանուր երջանկության կառուցումով։ Կարող է արդյոք որևիցե ընտանիք իրեն երջանիկ համարել, եթե 4 բոլորը ոչ երջանիկ մարդիկ են, ոչ երջանիկ ընտանիքներ են։ Պատասխանը միանշանակ է՝ ոչ, չի կարող։ Հետևաբար միայն գալով ինքնագիտակցության միևնույն մակարդակի վերածվելով մենքի, սակայն խոսքս այն մենքի մասին չէ, որ դաշինքի տեսքով վերջերս ներկայացավ հանրությանը եւ զբաղվեց մտագողությամբ, ոչ, սա քաղաքական դաշինքի մասին չէ, սա այստեղ հավաքվածների նույնականացման, եսերը մի կողմ դնելու, մենքի վերածվելու դաշինքի մասին է։ Այսօր հավաքվածներով մենք ուխտ ենք տալիս, որ միասնականանում ենք, մենք ենք դառնում եւ հանուն հայկական ավանդական ընտանիքի այսօր հայտարարում ենք, որ այսուհետև հայքը ավանդական ընտանիքի պաշտպանության համաշխարհային միակ եւ եզակի կենտրոնն է։ Բրավո։ Մենք փոքրատիվ լինելով հայքի նկատի ունեմ, որպեսզի ընկալումը ճիշտ լինի, հայքը դա հայերի հոգնակին է։ Հայ հայք։ Իսկ քանի որ հայքը ամենուր է, հայերը իրենց արժե համակարգով ամենուր են, բոլորի յուրաքանչյուր հայ մարդու պարտքն է լինելու, որ անկախ աշխարհագրական դիրքից նա պահպանի մարդկայնությունը, այսինքն հայկականությունը, եւ դավանի միայն մի արժե համակարգ՝ հայկականություն, հանուն մարդկայնության փրկության։ Խոսքս ուզում եմ փոխանցել Դավիթ Պետրոսյանին, որպեսզի նա արդարս կատարի մի քանի խնդիրների։ Խնդրեմ Դավիթ ջան։